세계 예배경 전사 하겠습니다. Մերա
քնածնել մարան, սակայն ամբախ նրա տի, պատի կողքի միշտրի, մեր հյուղից վեր ինչ է ձոր, կա օրենի մի զգվոր, էլ մենավոր ծարի տա, թոս խորեցին մի խորին, առանցյան ու պատարա, կմեջը տերին մարոին, շատ եմ տեսել եմ զգվոր, մայրը մենակ սևաշոր, կոլանալով են քարի, ձեր ես տալիս մարոին, ովքե ստեցեց, մարոջան,